Ձայնը տրվում է պատգամավոր պարոն Արայիկ Հարությունյանին, խնդրեմ պարոն Հարությունյան։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, 6 տարվա ընթացքում հասցրել էի կարոտել այս ամբիոնը եւ կարծում եմ, որ այն տոնայնությունը, որով սկսել են քննարկումները ազգային ժողովում, հուսադրում են, որ մենք կարող ենք երկրի առաջ ծառացած խնդիրներին լուծումներ գտնել։ Ես նախ շնորհավորում եմ ազգային ժողովի նոր գումարման ընտրությունը եւ արդյունավետ աշխատանք եմ մաղթում բոլորիս։ Քննարկում ենք Ռուբեն Ռուբինյանի թեկնածությունը ազգային ժողովի նախագահի պաշտոնում։ Ես նախ ուզում եմ ասել, որ պարոն Ռուբինյանին շատ վաղուց եմ ճանաչում, ամբողջ նրա քաղաքական կարիերայի ընթացքում ես ուղեկցել եմ նրան, նա ուղեկցել է ինձ, տեսել եմ նրա ուժեղ եւ թույլ կողմերը, բայց ակնհայտորեն ուժեղ կողմերը շատ են, եւ ես կարծում եմ, որ պարոն Ռուբինյանը ընտրվելուց հետո մեծ պատասխանատվությամբ եւ նվիրումով կկատարի այն պարտականությունները, որոնք վերապահված են ազգային ժողովի նախագահին։ Ես նաեւ ուզում եմ շարունակել պարոն Ռուբինյանի բացած թեման իշխանության եւ ընդդիմության հարաբերությունների մասին ազգային ժողովում եւ մենք երեք ի նկատի ունեմ կառավարող ուժի ներկայացուցիչները ավելի շատ խոսեցին ընդդիմության մասին, բայց դա խոսակցություն չի ընդդիմության մասին։ Դա առհասարակ խոսակցություն է իշխանության մասին, որովհետև քաղաքացին, երբ որ գնում է ընտրության, այդ թվում նաև հունիսի 7-ին, գնացել է ընտրել է իշխանություն, որի մի մաս է ընդդիմությունը։ Եվ շատերս լավ գիտենք, թե որն է ընդդիմության դերակատարումը իշխանության մեջ՝ հակակշռել եւ բալանսավորել։ Սա ինչի համար է հարամյակներով գրվել, մշակվել այս օրենքը, որպեսզի այդ համագործակցությունից լավ լինի միայն քաղաքացուն։ Երբ որ ընդդիմությունը գալիս է լավ գաղափարներ է առաջ քաշում, կարողանում է հանրային դիսկուրս ապահովել դրա շուրջ, իշխանությունը պետք է այդ ծրագրերը իրականացնի այն ժամանակահատվածում, երբ որ ինքը իշխանություն է։ Եվ երբ դա իրականացնում է, արդեն ընդդիմության գործն է ներկայացնել, որ դա իր առաջ քաշած գաղափարներն են, եթե չկարողանա դա իր խնդիրն է, բայց սրանից շահում է միայն քաղաքացին։ Ինչ է տեղի ունեցել հատկապես նախորդ 5 տարիների ընթացքում։ Մոտավորապես տեղի է ունեցել այն, ինչ որ տեղի է ունենում վերջին 26 ժամերի ընթացքում։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, քաղաքացին արդեն որերորդ անգամ քվեարկում է հանուն իրական Հայաստանի։ Բայց դուք դեռ դեգերում եք պատմական Հայաստանում։ Քաղաքացին մերժել է սա, եւ եթե տվյալ դեպքում ուժեղ Հայաստանը շարունակի այդ տրամաբանության մեջ զարգանալ, արժանանալու է մյուս գործընկերների ճակատագրին, երբ որ գրեթե 60-70%-ով կրճատվեց նրանց խմբակցությունը եւ հաջորդին ընդհանրապես այստեղ չեն լինի։ Ես ընդդիմության եւ իշխանության հարաբերությունները այս տրամաբանության մեջ եմ հասկանում։ Եվ մենք պետք է աշխատենք միասին այդ ուղղությամբ։ Այս թեզերի մեջ էր նաեւ այն, որ օրինակ Քրիստինե Վարդանյանը ասում է. մենք այստեղ չենք անցյալը վերադարձնելու համար։ Այն թեզերը, որ դուք եք առաջ քաշում, դուք անցյալը չեք վերադարձնում, դուք անցյալն եք։ Տիկին Արեգա Հովսեփյանը ասում է,
մենք նոր երիտասարդ քաղաքական ուժ ենք, չէ՞ Տիկին Հովսեփյան։ Ձեր քաղաքական հայրերը հին են եւ իրանք ձեզ հետ են տանում։ Այո, այս քաղաքական ուժի շատ հին են, որովհետեւ եթե շատ ու շատ իր նայեք, ապա ձեր մեջքի հետում կտեսնեք Կարեն Կարապետյանին, որը ՀՀԿ խմբակցության ղեկավար է եղել եւ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար։ Կտեսնեք ձեր կուսակցության առաջնորդին, ով շատ ակտիվ, օրինակ հիմա Գագիկ Ծառուկյան եք պաշտպանում, բայց 15 թվականին շատ ակտիվ մասնակցում էր Գագիկ Ծառուկյանի շուրջ ռազմորկեքին եւ իտոգներ էր տալիս։ Հին եք, այ երբ որ ձերբազատվեք այդ գաղափարներից ու այդ մարդկանց ազդեցություններից, մենք կունենանք մեր ժողովրդի ուզած իշխանություն եւ ընդդիմություն հարաբերությունները։ Ես մի քանի թեզերի եմ ուզում անդրադառնամ, որ այստեղ հնչել են։ Մասնավորապես ասում եք, անընդհատ փորձում եք այստեղ առաջ քաշել են գաղափարը, որ իշխանությունը փոխել է թվերը, կեղծել է թվերը, խնդրում եմ, այն որ դուք արել եք, մեզ մի վերագրեք։ Ասում եք իշխանությունը գիշերը ժամը 2-ին եկավ եւ հայտարարեց, որ հաղթել է ընտրություններում։ 24 News հեռուստաալիքը այդ ժամանակ հեռարձակում էր մեր հայտարարությունը։ Եվ էկրանին կային թվերը։ Եթե շատ ուշադիր նայեք այդ թվերին, ապա կտեսնեք, որ ձեր թիվը մոտարապես +-1%-ի սահմաններում է փոխվել, ձեր թիվը մոտարապես +-1%-ի սահմանում է փոխվել, մեր թիվը փոխվել է +-2-3%-ի սահմանում։ Սահմանադրական դատարանում ձեզանից ոչ մեկը որևէ ապացույց չի ներկայացրել, որ տեղամասերում ընտրությունների արդյունքները փոխվել են եւ հետեւաբար իշխանության վերլուծություններ տվյալ պահին ունեցած իր թվերով եւ այն օրենքով, որ կա, որ ինքը ձևավորում է իշխանություն։ Խոսում եք ընտրությունների արդյունքները ամփոփումը դադարեցվել է։ Մի հատ փաստ եք ներկայացրել, որ այդպիսի բան է տեղի ունեցել։ Մի փաստ Սահմանադրական դատարանի վերդիկտը կա եւ դուք պետք է հաշվի նստեք, որովհետեւ այդ վերդիկտը ընդունել է նաեւ ժողովուրդը, որովհետեւ եթե այդ ժողովուրդը չընդուներ վերդիկտը, ապա այսօր ուրեմն փողոցներում, ինչպես իմ գործընկերները ասացին, բազմաթիվ մարդիկ կլինեին եւ այս իշխանությունը չէր լինի։ Այն պահին, երբ որ դուք հաշտվեցիք եւ ընդունեցիք արդյունքները, որ ընդունել է ժողովուրդը, դուք կդառնաք այդ ժողովրդի իշխանության մի մասը հաջորդ ընտրություններին իշխանության գալու հնարավորությամբ, եթե ոչ, խնդրեմ այս օրինակը։ Դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը 3-րդ անգամ դարձավ վարչապետ, իսկ ինքը դրա դեմ պայքարում էր Սերժ Սարգսյանի ժամանակ։ Սերժ Սարգսյանը սահմանադրություն էր փոխել 3-րդ անգամ դառնալու վարչապետ, երկրի ղեկավար։ Եվ այն օրենքների եւ օրենսդրության սահմաններում, որ տեղի են ունենում ընտրություններ, դրանք գործում են քաղաքակիրթ շարք երկրներում։ Մերկելը 4 անգամ դարձել է Գերմանիայի կանցլեր։ 4 անգամ դարձել է Գերմանիայի կանցլեր, այն նույն օրենքների տրամաբանությամբ, որ մենք ունենք, եւ այստեղ շատ հաճախ այդ իրողությունների նենգափոխում է տեղի ունենում, սա էլ է վատ, որովհետեւ դուք ապակողնորոշում եք մեր ժողովրդին, եւ հետո շատ դժվար է լինում, մեծ ջանքեր է գործադրվում, որպեսզի դա փոխվի։ Այստեղ տարբեր քրեական գործերի մասին խոսվեց, օրինակ Ռուբեն Մխիթարյանի գործը համեմատվեց 2008-ին տեղի ունեցածների հետ, հարգելի գործընկերներ, դուք երևի այդ ժամանակներ չեք ապրել։ Մեր ժամանակների առավելությունն է եւ ասում եք ինչ արդյունք եք ստեղծել։ Մենք ստեղծել ենք այն արդյունքը, որ կարող է
իրավապահ համակարգը սխալվի կամ թերանա, բայց մենք ունենք դատարաններ, որոնք դրանք կարան բեկանել։ Ձեր ժամանակ, պարոն Քոչյան, ձեր հայրիկի, պարոն Կարապետյան, ձեր հայրիկի իշխանության ժամանակ որևէ դատարան նման որոշում չէր կարող կայացնել։ Հարգելի գործընկերներ, համի բանել, ես մտածում եի, որ մենք Գառնիկ Դանելյանին կկարոտենք, բայց երեք հասկացանք, որ չէ, եւ հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ասել, որ քաղաքացիական պայմանագիրը այնպես, ինչպես միաձայն առաջադրել է պարոն Ռուբեն Ռուբինյանին ազգային ժողովի նախագահի պաշտոնում, այնպես էլ քվեարկել է միաձայն նրա թեկնածության օգտին։ Շնորհակալություն։